Մարդկության կեցության հիմքը եղել եւ մնում է մայր հողը, պետք է սիրել հողն ու սրբագործել այն ազնիվ աշխատանքով։ Այս պատգամն է կազմում թիվ 36 ընտրատարածքի պատգամավորության թեկնածու Հունան Պետրոսյանի նախընտրական ծրագրերի հիմքը։ Մենք բոլորս նույն խնդիրներն ունենք։ Դրա համար իմ նախընտրական ծրագրում հիմնականում ես պետք է հանդես գամ այն դրույթներով, որը կզարգացնի գյուղը, որը այնպիսի պայմաններ կստեղծի, որ գյուղացին ապրի բարեկեցիկ կյանքով։ Գյուղացիների հետ հանդիպումների ընթացքում Հունան Պետրոսյանը ժխտեց շրջանառվող այն սուտ լուրերը, թե իբր ինքը պատրաստվում է հանել թեկնածությունը։ Իմ թեկնածություն առաջադրված օրվանից մեր հակառակորդները բոլորը տարածում են, որ այսօր կամ վաղը կամ մյուս օրը Պետրոսյան Հունանը թեկնածությունը հետ է վերցնելու։ Ուրեմն այսօր էլ են տարածել Արտիկում։ Ուրեմն հայտարարում եմ, օֆիցիալ հայտարարում եմ, նման կարծիք, նման բան չի եղել եւ չի կարող լինել։ Ոչ մեկը մեզ չեն կարող հետ կանգնեցնել, որովհետեւ մեր տարածաշրջանի ամբողջ ազգաբնակչությունը, իմ աշխատանքային ընկերները, համայնքի ղեկավարները, բոլորը կանգնած են իմ կողքին։ Հետևում ունենալով գյուղական համայնքում խոստումնալից ձեռքբերումների խոսուն աշխատանք, Հունան Պետրոսյանը խորհրդարանական ընտրությունների է գնում ընտրատարածքի գյուղական համայնքները, ինչպես նաև հայրենի գյուղատնտեսությունը Մեղրաշենի պես զարգացնելու հստակ մտադրությամբ։ Գործանողը միջոցներ է փնտրում, չանողը պատճառներ։ Մեղրաշենի համայնքապետը միջոցներ էր փնտրում ոչ միայն իր համայնքի, այլև հարևան գյուղապատկան հողերի մշակման ուղղությամբ, գյուղացու համար ստեղծելով աշխատատեղ, համայնքի բյուջեի համար հավելյալ եկամուտ, ինչի շնորհիվ Մեղրաշենն ունեցավ գազաֆիկացում, վերանորոգվեց խմելու ջրի ցանցը, կառուցվեց 7 կիլոմետր երկարությամբ նոր ջրագիծ, երկաթուղային կառամատույց, ասֆալտապատվեց գյուղամիջյան ճանապարհներ, ապահովեց գիշերային լուսավորություն և կյանքի կոչվեցին զարգացման շատ ծրագրեր։ Սրանք իրականացված ծրագրերն են, որոնք իրենց շարունակությունը կգտնեն ընտրատարածքի մյուս գյուղական համայնքներում ևս։ Հարց առաջադրեք խորհրդարանում, որ գազի սակը լինի, գոնե մեր շրջանում կամ Համասյանում, Ղուկասյանում, ցուրտ եղած շրջաններում գազի սակը լինի, ձմռան գոնե կիսեն, իսկ ամառը ասված իրենց է։ Այ ոռոգման ջրի, խմելու ջրի սակագների իջեցում հաստատ կա այն ծրագրի մեջ։ Ու դա իրատեսական է, ես գտնում եմ, որ պարտադիր պետք է լեռնային, նախալեռնային, սահմանամերձ գոտիներում արտոնություններ տրվի։ Գյուղացու հոգսին ու ցավին քաջատեղյակ պատգամավորության թեկնածուն հստակ ու փորձված մեթոդներով գնում է դեպի գյուղի ու գյուղատնտեսության զարգացում, ներառյալ հողօգտագործման արդյունավետության մակարդակի բարձրացում, տեղական արտադրության գյուղմթերքների իրացման համար բարենպաստ պայմանների ստեղծում։ Բնակիչների հետ այս հարցերի շուրջ ծավալվեց երկխոսությունը։ Կաթը վաճառվում էր 160 դրամով, դրսից կաթի փոշին ներմուծեցին եւ կաթը այսօր իջել է 120 դրամ, վաղը իջնելու է 100, 70 եւ 80 դրամի է հասնելու։ Այսօր կերտանք, որպես գործազուրկ կներկայանանք, սեն հող է ստացա աշխատողս։ Որ աշխատող եմ, ուր է իմ ստաժս։ Այ գյուղացի մարդ է պետք որ այս օրենքները այնտեղ կարողանա ստեղծել, որ եկուս գյուղացին արդեն տարի կառա, կարողանա թոշակ ստանա։ Գյուղացիների ջերմ ընդունելությունն ու անվերապահ վստահությունը պարտավորեցնող է։ Հունան Պետրոսյանի համար դա ամենամեծ ձեռքբերումն է, որն առաջ է մղում կանգնելու գյուղացու կողքին, թեթևացնելու նրա հոգսը։ Ընկեր Պետրոսյան արժան է այն բանի համար, 70 ընտանիքից այնտեղ այն հարց է լուծել։ Գյուղացիներից ոչ մեկը նրա նկատմամբ ինչ-որ թերակարծիք չունեն, միշտ բոլորին օգնել է բոլոր հարցերում։ Ազգային ժողովում չկա գյուղից ու գյուղաբնակ պատգամավոր, որը կկարողանա դառնալ գյուղացու հավաքական ձայնի արտահայտությունը բարձր ատյաններում։ Հունան Պետրոսյանը գալիս է լրացնելու այդ բացը։ Վարդաքարում տեղաբնակներին առանձնապես հուզում էր դպրոցի շենքի չարչրկված, բայց այդպես էլ անլուծելի մնացած հարցը։ Սա համայնք է, իր բնավորությամբ, իր կոլորիտով տարբերում է մյուս բոլոր համայնքներից եւ յուրաքանչյուր համայնք պետք է ունենա դպրոց։ Դպրոցը շատ մեծ, պետք չէ որ մեծ ծախսեր լինի պետության վրա։ Ես ինքս հարցը առաջ եմ քաշել։ Խմելու ջրի հիմնահարցն էլ գյուղացիների խոսքով այնքան է սրվել, որ մինչև անգամ սպառնում է բնակչության վերարտադրողականությանը։ Հարցը ուզում էր ինքը երեխա ունենա։ Շոր լվալու ջուր չունի։ Ինչով բերել։ Դու խրախուսե որ ունենա, ջուր կունենա։ Խրախուսե 5 երեխա ունենալը շատ լավ բան է։ Օրենսդիր դաշտում բաց կա։ Ջրամբարը ուրիշ կազմակերպություն է, ջուր տվողը ուրիշ կազմակերպություն է։ Եթե նրանք իրենք չեն կարողանում իրար հասկանալ, ջրի պակաս կա։ Իսկ եթե մենք ասենք ջրագիծ չկա, փառք Աստծո, դուք ունեք, Մեղրաշենում ջրագիծը կա, բայց ջուր տվող կազմակերպությունը ջուրը չի կարողանում տա։ Հաստատ պահանջելու եմ, Եւ ձեր գյուղի համար առաջնային, եւ բոլոր գյուղերի համար։ Կոլեկտիվ տնտեսությունն ավելի արդյունավետ կառավարման ձև է։ Նոր կյանքում գյուղացիներից մեկի բարձրացրած հարցի շուրջ պատգամավորության թեկնածուն ուներ հստակ դիրքորոշում։ Դաշտերի մեծ մասը չի մշակվում, անմշակ են, մոտ 60-70% անմշակ են։ Այ կոլեկտիվ տնտեսությունների ստեղծման վերաբերյալ հարց են բարձրացնում։ Ինչ կարծիք եք, ավելի արդյունավետ չէ կոլեկտիվ տնտեսությունների ստեղծումը։ Մեր երկրում այսօր 35-ից 40% վարելահողերը անմշակ են։ Հիմա գիտես, կոլեկտիվ տնտեսություն թե մասնավոր տնտեսություն, այստեղ հարցը գնում է, որ գյուղմտերքները արժեք չունի։ Եթե այսօր անադը արտադրում է ու շահույթ չունի, դրանով էլ հողից հեռանում է։ Եթե կոլեկտիվ տնտեսությունն էլ արտադրեց ու այդ գյուղմտերքը շահույթ չունեցավ, էլի հաստատ այդ տնտեսությունն արդեն գործունեությունը պրավալ է գնալու։ Այստեղ շեշտը պետք է դնենք, որ գյուղմտերքները նախ նորմալ արժեք ունենան, որպեսզի մի քիչ շահույթ ապահովեն։ Իսկ հետո արդեն այդ կառավարման, ղեկավարման մեխանիզմները բնականաբար կոլեկտիվ տնտեսությունը ճիշտ է եւ ավելի արդյունավետ է։ Հունան Պետրոսյանի մեջ տեսնելով իրենց հոգսը կիսելու պատրաստ քաղաքական գործչին, նրա կողքին կանգնած են ոչ միայն գյուղացիները, այլև համայնքների գյուղապետերը։ Փանիկ համայնքը ինձ համար շատ հոգեհարազատ համայնք է, այնքան ինչքան Մեղրաշենը, որովհետև իմ ծնողը, իմ մայրը Փանիկից է, իմ հարազատները Փանիկում շատ են։ Նրանք իրենց վստահության քվեն են տալիս այսօր վաղն ակնկալելով լուծված տեսնել գյուղական համայնքներում առկա հիմնախնդիրները։ Սիրելի ժողովուրդ, ես ուղղակի բոլորիցդ խնդրում եմ, ճիշտ ընտրություն կատարեք։ Ընտրենք իմ լավ ընկերոջը, ձեր բոլորի կողմից հարգված, սիրված, հասանելի կլինի բոլորիս համար, ոչ միայն ինձ որպես ընկերոջ գյուղապետի, այլ ցանկացած նորքյանցու համար։ Լավ կարծիք ունենք որպես աշխատասեր, մարդկային մարդ։ Ժողովրդասեր, գյուղացուն հարգող, գյուղացուն սիրող, ամենակարևորը գյուղի մարդ է։ Եթե նա ընտրվի, մեր բանի շրջանի գյուղերին լավ օգուտ կտա ամեն ինչով, ամեն ինչով որպես մեծատառ մարդով ինքը շատ լավ մարդ է։ Սպանդարյանում ընդունելությունն առանձնապես տոնական էր։ Պատգամավորության թեկնածուին բնակիչներն ընդունեցին Օրինաց երկիր կուսակցության օրհներգով ու լավատեսական տրամադրությամբ։ Հունան Պետրոսյանը մեր բոլորի թեկնածուն է։ Եվ նաև ոչ թե միայն համայնքի ղեկավարների այս ցանկությունը, ցանկությունն է բոլոր ժողովրդի, գյուղացի ժողովրդի, աշխատավոր ժողովրդի, որտեղ Հունան Պետրոսյանը այն տեսակի մարդկանցից է, որ լավ գիտի մեր բոլորի դառն ու ցավը, հոգսը։ Ինչպես բոլոր գյուղերում, գեղանիստում էլ հյուրին պատվեցին աղուհացով, երկինք թողնված աղավնիներն էլ միասին սկսած գործի հաջողության համար առ Աստված ուղղված խնդրանքի խորհուրդն ունեին։ Այստեղ բնակիչները Հունան Պետրոսյանի նախընտրական ծրագրերից քաջատեղյակ էին ու անձամբ ներկայացրեցին թեկնածուի ծրագրային դրույթները։ Հունան Պետրոսյանը ամենուր սպասված հյուր էր ու լավ բարեկամ։ Ես վստահում եմ Հունան Պետրոսյանին, ընտրության հարցում է չեմ սխալվի։ Ամեն ինչով լավ աշխատող մարդ է, իսկական գյուղի դարդ ու ցավը հոգացող մարդ է։ Ինչ որ ասում է ճիշտ է ասում, ես գոհ եմ։ Լինելով պատգամավոր, տեր լինի իր կոճակին, իր ձայնին։ Հունան Պետրոսյանը սա հոգսերն է գհա, լուծե, Հունան Պետրոսյանը լավ է տղա է։ Վստահիր, ընտրիր, պահանջիր։ Իմ հաղթանակը ձեր հաղթանակն է։ Մեկը ձեզանից ու ձեր կողքին։ Հունան Պետրոսյան։ Հոգիները կուսան են, լոկ ճախրանք ու թռիչք, մինչ մարմինները մահվան տենդը կսորվին։ Արարածները ամեն մոլորյալ են միշտ, բայց Արարիչը կհսկե աշխարհի ամեն վիշտ։ Արյունները կհոսի ու ժամանակն անուժ է, մատաղաց ու գարները սպանված են։ Պետք է բոլորը միասին, իմ կարծիքով, դատապարտեն կատարված ոճրագործությունը եւ սա կկանխի հետագա նմանատիպ վատ երևույթներին։ Որպես հայ մարդ, որպես համայնքի ղեկավար, կարծում եմ, որ մենք պետք է մեր հույսը կապենք մեր միասնության հետ, պետք է հիմնվենք մեր հայ ազգի դարավոր իմաստության, հոգևոր արժեքների վրա եւ պետք է լինենք միասնաբար, պետք է կարողանանք կերտել հզոր տնտեսություն, հզոր Հայաստան, որպեսզի ի զորու լինենք մեր հարցերը մենք մեր ձեռքով լուծելու։ Ես գտնում եմ, որ մենք պետք է ունենանք մարտունակ բանակ, հզոր բանակ եւ ոչ մեկի վրա, ոչ մի երկրի վրա պետք է հույս չդնենք։ Մենք պետք է միասնաբար մեր ուժերի վրա հիմնվելով կարողանանք մեր հարցերը լուծել։ Դարերի խորքից հայ ազգը եկել է, կա, կմնա եւ մենք թերևս շատ տեսնելու բաներ ունենք, եթե մենք չտեսնենք, ուրեմն մեր երեխաները, մեր թոռները կտեսնեն մեր պատմական հողերը ազատագրված եւ կունենանք հզոր Հայաստան։